Սրբազան զրույցի սկսենք այսօր մեզ համար շատ ցավալի տեղի ունեցող իրադարձություններից, նախ Արցախի կորուստը եւ 120 000 արցախահայերի բռնի տեղահանությունը։ Այսօր մենք ինչ կարող ենք անել Արցախցի մեր հայրենակիցների համար եւ ձեր բնորոշմամբ ինչ է տեղի ունենում։ Այսօր այս բանը կոնկրետ մենք պիտի մեր բոլոր ուժերը համախմբենք, մեր քույրերի եւ երեխաների օգնելու համար, որպես մեր հարազատներ, մեր հարազատներ, ինչ է տեղի ունենում, դասական իմաստով էթնիկ զտում է տեղի ունենում Արցախի Հանրապետությունում, նախ էթնիկ զտում եզրույթ երբ որ ուսումնասիրում, տեսնես, որ առաջ անգամ կիրառում է Հարասլավիայում, նախկին Հարասլավիայում, երբ սերբական եւ բոսնիական այդ հակամարտության համատեքստում, երբ որ ուսումնասիրություն է կատարվել Միացյալ ազգերի հատուկ հանձնաժողովների կողմից հասկանալու համար, թե ինչ է տեղ ունեցել եւ էթնիկ զտում եզրույթը այդ ժամանակ է իհայտ եկել, այդ ձևակերպումը, այդ սահմանումը, ինքը վերաբերում է առաջին հերթին, ինչ է ենթադրում էթնիկ զտումը, ենթադրում է, որ կոնկրետ էթնիկ միավորում իր բնակության վայրից տեղահանվում։ Էթնիկ զտումը ներառում է նաև պատերազմական այլ հանցագործություններ, դրանք են սպանություն, խոշտանգում, բռնություն, էթում նաև սեռական բռնություն, քաղաքացիական կառույցների ոչնչացում, ավիրում, մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվել Արցախ աշխարհում, Արցախում տեսնում ենք, որ ոչ միայն քաղաքացիական բնակավայրերի նկատմամբ կիրառվել է ռազմական տեխնիկայի տարբեր միջոցներ են կիրառվել քաղաքացիական բնակավայրերի ուղղությամբ, այլև ունենք զոհեր։ Եվ այսօր ներկա եղած մեր երկու մանուկների Արցախում սպանված ռազմական գործողությունների, այսպես կոչված արդյունքը սպանված այդ երկու մանուկների թաղմանը ականատես եղավ, և մենք դեռևս տեղեկություն չունենք անհետ կորածների մասին, բացի այդքան հրապարակումներ մամուլում տարբեր տեսակի բռնության դրսևորումների վերաբերյալ ադրբեջանական այդ հատուկ ճոկատայինների կողմից։ Սա պատերազմական հանցագործություն է և էթնիկ զտումը ինքը իրենով ենթադրում է նաև ցեղասպանություն։ Էթնիկ զտման տակ նկատի կարելի ունենալ նաև ցեղասպանությունը, որտեղ մտնում է այդ ցեղասպանության տրամաբանության մեջ, հատկապես եթե նկատի մենք ունենանք, որ 9 ամիս շարունակ շրջափակման մեջ պահեցին Արցախը, իսկ դա ցեղասպանության լավագույն հիմքն է ցեղասպանություն անելու, եթե դատապարտում ես սովամահության և համընկնում ես լրիվ համակենտրոնական ճամբարների հետ, ֆաշիստական համակենտրոնական ճամբարների հետ համընկնում ես երևույթը, այսպես։ Սրբազան հայր, հիմա շատ դժվար է, հա, որևէ հույս, որևէ ինչ-որ դրական մի բան գտնել, որ ապրելու, շարունակելու, որն է այն հոգևոր խոսքը, որ… Դրական բանը մեր հավատքն է, մեր հավատքը, մեր եկեղեցին է, որ պիտի համախմբի։ Մենք այս վերջի շրջանում, դուք գիտեք, որ շատ է խոսում եկեղեցու համախմբող առաքելության մասին, շատ է խոսում, շատերն են այդ շեշտում, շատերն են բարձրացնում, որ պիտի եկեղեցին համախմբի, ու կարծում եմ, որ վերջի շրջանում եկեղեցու շուրջ ժողովուրդը համախմբել է բավականին, և դրա լավագույն ապացույցը կարելի ասել վիճակագրական տվյալներն էին, որ մի քանի ամիս առաջ հրապարակվեցին, որ եկեղեցու հեղինակությունը հասարակության մեջ ամենաբարձրն էր համարում, չնայած դա չի նշանակում, որ մենք պիտի դադարենք աշխատելիս, մենք պիտի ավելին անենք, և արվում է նկատի ունենալով մեր մարդկային ռեսուրսների սակավությունը, փորձում ենք անել առավելագույն։ Մեր պատմականորեն, եթե հետ ենք նայում, մենք դժվարությունների, փորձությունների միջով շատ հաճախ ենք անցել, ցավոք սրտի, այո,
չենք ունեցել, այնպես չի, որ չենք ունեցել հաղթանակներ, ունեցել ենք, որ միաբան ենք եղել, միասիրտ ենք եղել, ազգային շահն է, համազգային շահն է մեզ միախմբել, այդ ժամանակ մենք միանշանակ հաղթանակներ ենք արձանագրել, դրա լավագույն վկայությունը Արցախյան առաջին ենք պատերազմի, որտեղ միասիրտ ենք այդ ժամանակ, ունեինք մի նպատակ, այո, ոչ թե ունեինք անձնական նպատակներ ու ամբիցիաներ, այդ ով ավելի խելացին, ով ավելի ուժեղ է, այդ կռիվ չէր գնում, հայրենիքի համար էր կռիվ գնում, արցախահայության համար էր գնում, դրա համար մենք հաղթեցինք. Սրբազան Արցախի այդ հավերժը փակված, թե մենք ուիսում ենք։ Դա մեծագույն մեղք կլինի, այդպես մտածել, ինչպես կարող ենք Արցախի այդ փակել։ Այսօր պատարակի ժամանակ գիտեք, Հայաստան և Արցախ աշխարհները հիշատակում են քահանանից հարցրեց, ասեց, պիտի շարունակենք, չէ, որովհետև պատարակի չէ հիշատակից, ասի, անպայման պիտի շարունակենք, ինչի մասն է խոսքը։ Հանձնվելը, հուսահատվելը դա մեծագույն մեղք է։ Ոչ, մենք պիտի հասկանանք, որտեղ ենք մենք ձախողվել, պատասխանատու մարդիկ, որտեղ են հատկապես մեր առաջնորդները, որտեղ են ձախողվել, պիտի հասկանանք ու պիտի շտկենք այս իրավիճակը։ Շտկելի է, այսինքն։ Ես դրան եմ հավատում, բա դուք ինչ ուզում եք ամբողջ ազգովի այսպես կոտրված մնանք, հա՞։ Հայ եկեղեցին միշտ է հույսներ շնչել, ամենադաժան պայմաններում, երբ որ չենք ունեցել պետություն, դուք գիտեք, որ հայ եկեցին հազարամյակ, գրեթե 1000 առաջնորդել է, ավելի քան 1000 առաջնորդել է մեր ժողովրդին։ Եվ ամենակարևոր բանը, որ տվել է ժողովրդին, մեր ազգին, դա կրթությունն է եղել և ապագայի տեսլական, ավելի լավի տեսլական։ Այդ ոգին երբեք չի մարել մեր մեջ, որովհետև հայ եկեցին այնպես է կրթել ու դաստիարակել մեր ժողովրդին, որ երբեք չպետք է քո իրավունքներից հրաժարվես։ Նույնը այսօր, մենք մեր իրավունքներից չենք հրաժարվում, մենք պիտի պայքարենք մեր իրավունքների համար։ Ես ինչ եմ շեշտում, որ տեղի է ունեցել էթնիկ զտում, ես չեմ ուզենա, որ այս թաղման վերջանա, հակառակը, պետք է պետությունը պայքարի այս ամեն ինչի համար, որ արդարությունը վերականգնվի։ Դա դասական ցեղասպանություն է, էթնիկ զտումը արդեն ենթադրում է ցեղասպանություն, իսկ բոլոր էլեմենտները, բոլոր տարերը ներկա են, հենց Միացյալ Ազգերի կազմակերպության այդ հատուկ հանձնաժողովների կողմից այդ եզրույթի համար սահմանված բոլոր տարերը ներկա են, երբ որ մենք համեմատություն ենք անցկացնում, կարդում ենք սահմանումը և համեմատում ենք մեր իրականության հետ, բոլորը ներկա են։ Սրբազան հայր, ցեղասպանությունից հետո Սարդարապատի այս զանգերի հետ կապված է անընդհատ հիմահարությունն էլ, թե անընդհատ հիշեցնում ու ասում, թե եկեղեցու զանգերը երբ են հնչելու, սրա պատասխանը ո՞րն է։ Ես կարծում եմ, որ եկեղեցու զանգերը արդեն մի քանի տարի հնչում են, տեսեք, Մայրաթոր Սուրբ Էջմիածինը տևական ժամանակ է, որ անընդհատ իր կոչերով, հայտարարություններով փորձում է հասարակությանը արթնացնել, բոլորին արթնացնել, այդ կոչերը ուղղված են բոլորին, համայն հայությանն է ուղղված, այդ թվում մեր քաղաքական կուսակցություններին, իշխող կուսակցությանը, բոլորին է ուղղված, ցանկացած քաղաքացու է ուղղված, ցանկացած հայի, լինի Հայաստանում կամ Սփյուռքում, այդ կոչերը բոլորին են ուղղված, և եթե մենք այդ ամեն ինչը լուրջ ենք ընդունում, դա պիտի եզրակացություններ անել, չէ՞։ Տեսեք, Մայրաթուրը բոլորի խոսքի իրավունքը հարգում է, եթե մեկը, չգիտեմ, այս կուսակցության անդամը չի ասում, գիտես, դու սխալ ես, ոչ, չկա այդպիսի, բայց եկեցում այդ տարբերությունները քաղաքական Հայաստանի քննարկման թեմա չեն, բայց երբ որ հարցը վերաբերվում է մեր ազգային անվտանգությանը և հատկապես մեր ինքնության հիմնախարիսկներին, եկեղեցին միանշանակ իր դիրքորոշումը հայտնում է, եթե դուք հիմա ինձ հարցնեք, ինչ կարծիք եմ Երևանի քաղաքապետի ընտրությունների մասին, ես այդ հարցին հաստատ չեմ պատասխանում, գիտեք, եկեղեցու խոսքը պիտի համապատասխան հարցերի վերաբերյալ հնչի, այդ հարցը կարող եք տալ դուք որևէ քաղաքական խուսակցության, դա մեր մեկնաբանելու հարցը չէ, որովհետև հայ եկեղեցին որևէ, ասենք, խուսակցության հանդեպ հատուկ համակրանք չունի, բոլորն էլ մեր ազգի զավակներն են, բայց երբ որ խնդիրը վերաբերում է մեր ինքնությանը, մեր ազգի
գոյությանը վերաբերող հարցերին հայ եկեղեցին ոչ մեկին հաշիվ չունի տալու ու իր դիրքորոշումը միանգամից արտահայտում է։ Ու հայ եկեղեցու հայացքները կամ գործողությունները երբևէ չպետք է ակնկալենք, որ պիտի համընկնի թե իշխանության և թե ընդդիմադիր կուսակցություններից որևէ մեկի կամ ընդդիմության որևէ թևի հետ։ Հայ եկեղեցին գիտի, որ քայլը երբ ա։ Ու հայ եկեղեցին չէլ քննադատում, գիտեք, այլ հայացքներ ունեցողների, ոչ, հայ եկեղեցին ասում է, հայ ազգի շահը սա է ենթադրում, մայրաթոր սուրբ մեջ միածն է, միշտ նա համազգային շահը նկատի ունի, այնպես որ պետք չի իջացնել հայ եկեղեցին կուսակցության մակարդակի, պետք է հասկանալ, որ հարցի վերաբերյալ ենք մենք մայրաթորի դիրքորոշումը ակնկալում, երբ որ ազգի լինելությանը վերաբերող հարցերի մասն ենք խոսում, այն ժամանակ մայրաթորի խոսքը պիտի ասի, ու չեն կարող հաշվի չառնել այս կառույցին, որովհետև եթե մեր պատմությունից ազգային մի կառույց ունենք մնացած, դա հայ եկեղեցին է իր 1700-ամյա փորձառությամբ։ Մենք մեր անկախությունը քանի տարեկան է, 30, հա՞, կհամատեք 30 տարվա փորձառությունն ու հայ եկեցու 1700-ամյա փորձառության հետ վերջի վերջը, հայ եկեցին ինչերի միջով է մեր ազգին անցկացրել և բերել հասցրել այս օրվան, դրա համար պետք է հաշվի նստել հայ եկեցու հետ, հայ եկեցու պետի հետ։ Սրբազան հայր, մենք մասից քաղաքում ենք և տեսնում ենք, որ բոլորը լծված են, հա, արցախցիների բռնագաղթվածների հարցերը լուծելով, ինչ իրավիճակ է, ինչ է անում թեմը։ Ամենամեծ հոսքը մասից համայնքում է, ես որովհետև կապի մեջ ենք մեր մյուս բոլոր համայնքների հետ, հա, նաև հոգևոր հայրերն են մեզ տեղեկացնում, ամենամեծ հոսքը այստեղի գրեթե կարծում եմ, եթե չեմ սխալվում, 4000-ի է հասնում արդեն, անում ենք ամեն ինչ, ինչ հնարավոր է, փորձում ենք սնունդով, չգիտեմ, տուն գտնելով, համայնքապետարանների հետ կապի մեջ ենք, և քանի որ հոսքը, ամենամեծ հոսքը այստեղ է, հատկապես այստեղ, մինչև գիշերվա կեսը մեր քահանաները համայնքապետարանի աշխատողների հետ փորձում են օգտակար լինել, չեմ ուզում թվարկել ինչ ենք արել, որտեղ պիտի ամենք առավելագույնը, քահանաներ ունենք, որ իրենց տուն են տարել այդ մարդկանց, չեմ ուզում բաներ ասել, որ չեմ ուզում ամեն դետալ ասել, դրա կարիքը չկա, բայց անում ենք առավելագույնը ու պիտի անենք, ու ամենակարևորը, որ մյուսներին էլ տրամադրում ենք բոլորին, որ անեն իրենցից կախված ամեն բան մեր արցախցի քույրերին ու եղբայրներին օգնելու համար, ու ամեն տեսակի անհարկի խոսակցություններ միանգամից փակում ենք։ Ամեն դեպքում վարակի պես տարածվում է, հա, այդ տարանջատումները, ատելության խոսքը, Սրբազան հայր, ինչ եմ մտածում, անկեղծ եմ ասում, այս վերջի շրջան մտածում երբ պիտի այդ խտրականության վերաբերյալ մենք օրենք ունենանք, երբ չգիտեմ ոնց պիտի դաստիարակենք մեր ժողովրդին, որ դա ամենակիչը թուրքական պրոպագանդա է, երբ որ մեզ բաժանում են հայաստանցու ու արցախցու ու չգիտեմ սյունեցու, այդ ամենը մենք ներսից մեզ քանդում ենք, ուղղակի ամոթ, որ մեր նման հին պատմություն ու մշակույթ ու չգիտեմ այս տեսակ փորձառություն ունեցող իմաստություն ունեցող ազգը կարող է այս տեսակ ցածր մակարդակի քայքայով, ազգին քայքայով, ներսից քայքայով խոսակցություններ տարածել, երբեմն ուղղակի ամաչում ես, որ կրթված մարդիկ են խոսում, ասենք դպրոցներում խոսում էպիսի բան, հայտարարություն եմ համարում, անկեղծ եմ ասում, ես նաև նշանակում է, որ մենք ահռելի գործ ունենք անել, բայց սա պիտի պետական մակարդակով դառնա ռազմավարություն, որ վերջ տրվի այդ ամեն ինչին, որ հասկանանք, որ սա մեր հիմքերն է քանդում այս խոսակցությունը, տարանջատումը, դա մեր հարստությունն է, որ դրա դեմ քայլեր չեն արվում, հա, ստեղծված իրավիճակը հաշվի առնելով մեջքը ուղղելու զարթոնքի սպասում կարող ենք ունենալ առաջիկայում, Սրբազան։ Ես հավատում եմ դրան, ես հավատում եմ դրան, անպայման, մենք պետք է երբեք չհուսահատվենք, ես հիմա իմ մաղթանքը այս ծանր իրավիճակում իմ մաղթանքը միակ կլինի, որ մեր ազգը իրեն ուժեղ պահի,
ես հասկանում եմ, իհարկե մանավանդենակով ովքեր ես արցախցիները մանավանդ, որ ես դաժան փորձությունների միջով են անցել, իրենց համար շատ դժվար է, բայց մենք պիտի ամեն ինչ անենք, որ իրենք կսկան, իրենք հենակ չեն, մենք իրենց կողքին ենք, իրենք իրենց հայրենիքում են, որ մենք պիտի նաև ամեն ինչ անենք, որ իրենք հավատան այդ լավ օրվան, հավատան, որ սա վերջը չէ։ Ես այդպես եմ մտածում, ուղղակի եկեցին միշտ այդ լավատեսություն է ներշնչել մեր ազգի զավակներին, անկախ թե ինչ դժվարին են եղել փորձությունները։ Շնորհակալություն։